Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախաձեռնությամբ եւ Գագիկ Ծառուկյան հիմնադրամի աջակցությամբ իրականացվող բարեգործական առողջապահական ակցիան կորցունեության 1-ամսյա կլրանալու նախաշեմին հյուրընկալվել էր Շիրակի մարզում։ Տեղացիների բնորոշմամբ հատկապես Հայաստանի ուշադրությունից դուրս մնացած շրջանների բնակիչների համար անվճար այս բուժօգնությունը մեծ նշանակություն ունի։ Էրեբունի բժշկական կենտրոնի բարձրակարգ բուժանձնակազմի կողմից հետազոտվում են բացարձակապես բոլոր հիվանդները։ Հարկ եղած դեպքում ստանում ուղեգրեր Երևանում բուժումը շարունակելու կամ վիրահատվելու նպատակով։ Առաջին ակտիները, որոնք համոզվեցին աստվածի հավաստիության մեջ, արդիկ քաղաքի բնակիչներն են։ Շատ հոյակապ ակցիա է, մեր անվճարունակ բնակության համար սոցիալապես շատ անապահով, հատկապես Շիրակի մարզը երկրաշարժ տեսած սոցիալապես անապահով ընտանիքները հնարավորություն ունեցան դիմել բժշկի եւ անվճար օգնություն ստանալ։ Բարեհամբույր ժողովրդին ճանապարհում են եւ ուղեգրերով եւ դեղորայքով։ Կուսակցությանը շատ ենք հարգում, որպես լավ կուսակցություն մեր ժողովրդի համար բոլոր բնակավարներում։ Ախուրյանի շրջանում եւս բժշկական անվճար օգնության մասին լսել եւ սպասում էին։ Տեղացիները վաղարավոտի չտապում էին իրենց բուժկենտրոն։ Այդ պատճառով էլ անգամ մինչեւ բժիշկների գալուստը միջանցքներում անվերջանալի հերթեր էին։ Բոլորն աշխատում են օգտվել ընձեռված հնարավորությունից եւ միանգամից մի քանի մասնագետների մոտ բուժզննում անցնելով պարզել իրենց առողջական խնդիրները։ Ներկա ակցիան հետեւածումն է հոգսը, որովհետեւ կոնկրետ տեղում կոնկրետ մարդկանց, ովքեր ֆինանսապես անապահով են, ովքեր ունեն մեծ խնդիրներ, որ չեն կարողանում անցնել այդ ճանապարհը, շատ տեղին եւ ժամանակին է։ Որպես հեռավոր շրջան սա մեծ նշանակություն ունի, մարդիկ ի վիճակի չեն Երևանում բուժվելու։ Բարեգործական բուժակցիան ընդլայնելով իր աշխարհագրությունը Շիրակի մարզում եղավ նաև ծայրամասային գոտիներում։ Լեռների մեջ թաքնված Ամասիայի ու Աշոտսկի բնակիչները եւս դարձան բուժակցիայի մասնակիցները։ Հանրապետության ներսում, բայց կարծես հանրապետությունից դուրս գտնվող այս հեռավոր քաղաքներում բնակիչների ոգևորությունն առավել քան մեծ է։ Մշտապես հույսը սեփական ուժերին ապավին աստեղացիների համար այս բարեգործությունը բացառիկ է։ Նախադեպը չունեցող ուշադրությունը հուզել է Ամասիայի, Աշոտսկի ու դրանց հարակից գյուղերի բնակիչներին։ Ստուգում են շատ նորմալ, տալիս են ուղեգրեր, ուղարկում են Երևան հետազոտման։ Մարդիկ կան, որ տարիներով չեն ստուգվել։ Այսօր այդ օրն է, որ Բարգավաճ Հայաստան Կուսակցության շնորհիվ այս բոլոր միջոցառումը կազմակերպվում է եւ շատ շնորհակալություն ենք հայտնում այս մեծ բարեգործությունը կատարելու համար։ Աբրի Գագիկ Ծառուկյանի բալեկը արևը երկար կյանք ունենա, աբրի ուրախ երջանիկ, մինչեւ իր խորը ծերությունը։ Բուժակցիայի Շիրակյան ուղերթի 3-րդ եւ 4-րդ օրերն առավել քան ծանրաբեռնված էին։ Բժիշկները Հայաստանի 2-րդ քաղաքում Գյումրիում են։ Բնակչության մեծ թվով ու սոցիալական խնդիրներով պայմանավորված ակցիան այստեղ շարունակվում է 2 օր անընդմեջ։ Առողջական խնդիրներ ունեցող գյումրեցիներն իսկապես մեծ թիվ են կազմում։ Անհամեմատ մեծ է նաեւ բարդության վերջին աստիճանին հասած հիվանդների թիվը։ Միայն Գյումրիում մոտ 3000 հետազոտվողներից 700-ը ուղեգրվում է Երևան։ Ոչ թե մենք ենք եկել բժշկի մոտ, այլ բժիշկն է եկել մեր մոտ։ Շատ շնորհակալ ենք։ Մեր ժողովուրդը որտեղ կարիք ունի, դրա համար էլ այսպես հերթերը շատ են, որ հիվանդությունը շատ է, մանավանդ մեր քաղաքը երկրաշարժի կոդի եղել։ Ամեն անգամ իրան միշտ օրհնել ենք, միշտ մեր օրհնանքն ենք տվել։ Բուժակցիայի մեկ շաբաթյա ուղևորությունը Շիրակի մարզում ավարտվում է Մարալիկ քաղաքում։ Անհատական ուշադրության պակաս բժիշկների կողմից չնկատեցին նաև մարալիկցիները։ Ակնաբույժի կոնսուլտացիային հաջորդող ակնաբանի կողմից ակնոցի նշանակումը ակցիայի ամենաբուրըն ընթացող փուլերից է, ինչպես ամենուր, այնպես էլ Մարալիկում։ Տեսողական խնդիրներ ունեցողներ իսկապես շատ են բոլոր շրջաններում։ Ամբողջ Շիրակի մարզի կտրվածքով օպտիկական ակնոցներ են ստանում 3000-ից ավելի բնակիչներ։ Ձեր լեշալ լավ է, նայում եմ, համ հերունե տվե, համ մոդիկ նոր ես նայում, տեսնի։ Լավ գործեսի, իրոք լավ գործեսի, ոչ տեսենք, ես եկել եմ աշկերս ստուգելու դրումար եմ ասեմ, ընդհանրապես եմ ասում, որ իրոք լավ գործ է։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի եւ Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախաձեռնած բուժակցիայի Շիրակյան շաբաթը ամենաարդյունավետներից մեկն էր։ Այդ են վկայում հետազոտվածների ու ուղեգրեր ստացածների թվերը։ 7000 շիրակցի բուժօգնություն է ստացել տեղում, դրանցից մոտ 2000-ը ուղեգրվել է Երևան։ Սա ամենախոսուն վկայությունն է այն բանի, որ բարեգործական այս նախաձեռնությունը ճիշտ տեղին ու ճիշտ ժամանակին էր։ Իսկ բարեգործության հաջորդ հանգրվանը Լոռու մարզն է։ Իվետա Տոնոյան, Սյուզի Մկրչյան, Աշոտ Համարծումյան, Էպիկենտրոն։